Բարև ձեզ, Երեխաների Եղբայրներ ջան, եկեք շարունակենք Հռոմեացիս թղթի 8-րդ գլխի արդեն 25-ից 30 համարներին կանադառնանք։ Ինչ կարելի ասել, արդեն կսկսի կոշտ կերակուրը, բայց ես վստահ եմ, որտեղ մենք մինչ այս ձայնագրությունները ավելի ունենք արդեն Աստվածաշնչյան նախապաշարում, նախորոք մենք որոշ դոկտրինների անդրադարձել ենք, հիմա երբ որ պիտի խոսենք նախասահմանության մասին, առավել մեզ համար ավելի հասկանալի կլինի, թե ինչի համար այս վարդապետությունը Աստված տեղադրել իր խոսքի մեջ։ Ինչի այն հանդիսանում ողջամիտ վարդապետության հիմքերից մեկը, որովհետև տեսեք, նախասահմանության կոնցեպտի մեջ է արտահայտվում Աստծո կարևոր հատկություններից մեկը՝ նրա գերիշխանությունը և նրա սուվերեն ընտրությունը կամ նրա սուվերեն կամքը։ Մենք կանադառնանք այս նախասահմանության, մենք միգուցե ունենք նաև ավելորդ հավելում, որտեղ կխոսենք նախախնամության մասին։ Ես ուզում եմ, որ մենք զանազանենք ինչ է նախասահմանություն և ինչ է նախախնամություն։ Եթե մի խոսքով ասենք, նախասահմանությունը դա Աստծո հավիտենական մտահղացումն է, կամ Աստծո ծրագիրը, կամ Աստծո հավիտենական որոշումը, և նախախնամությունը դա այդ ծրագրի 100%-անոտ արդյունավետ ներմուծումն է մարդկային կյանք կամ ընդհանրապես ստեղծագործության կյանքում։ Այսինքն, նախախնամությունը, թե ինչպես Աստված իր նախասահմանված ծրագիրը իրականացնում, սա նախախնամությունն է։ Սրանք երկուսը կարևոր վարդապետություն և դոկտրիններ են, որոնք ամրացնում են հավատացյալի փրկության վստահությունը։ Ինչի, որովհետև եթե ուշադիր նայեք Հռոմեացիս 8-րդ գլխում, մենք տեսնում ենք, որ հենց այդ գլխում, որտեղ առաքյան առաջակաշում Սուրբ Հոգու ֆունկցիոնալ դերը, որտեղ արտահայտվում է, թե ինչպես է Սուրբ Հոգին արտադրում քրիստոնյա, այսինքն Սուրբ Հոգին է մեզ բերում Քրիստոսին, միացնում Սուրբ Հոգին է մեզ նմանեցնում Քրիստոսին, այսինքն այս ամենը ես մի քիչ արագ եմ ասում, որպեսզի անդրադառնանք արդեն խորհրդին, և այս հատվածումը առաքյալը ներկայացնում նախասահմանություն, ինչի, որտեղ հիշում եք, մենք անդրադարձանք, որ կա 3 կարևոր սկզբունքներ, որոնց մասին խորհելը մեզ օգտվում է, որպեսզի մենք անցնենք մեր սրբասման ընթացքը, սրբասման ընթացքը առաքյալը ներկայացնում է մեր չարչարակների ժամանակը, այսինքն Քրիստոսին միանալուց և Քրիստոսի ֆիզիկական միանալու այս ընթացքը, Քրիստոսին միանալուց հոգևորապես, այսինքն մեր վերստին ծնունդի սկիզբը, և մինչ կմիանանք արդեն ֆիզիկապես Քրիստոսին, սա առաքյալը կոչում է ընդհանուր չարչարանք կամ այս կյանքի, այս ժամանակի նեղություններ։ Ուրեմն նախասահմանության խորհրդի մասին խոսելուց կարևոր շեշտ եմ ուզում դնեմ, որպեսզի մենք ընկալենք, որ այն ուղղակի նպաստում է մեր սրբացման ընթացքը անցնելուն, որովհետև շատերի համար, երբ որ լսում են նախասահմանության մասին, տեսեք, նախասահմանությունը ունի մարդկային փիլիսոփայական կոնցեպտներ, այսինքն նախասահմանության վերաբերյալ կա սխալ ընկալումներ, և ես կփորձեմ ավելի ընթացքը դանդաղեցնենք, որպեսզի մենք կարողանանք այս սխալ ընկալումները ի վերջո մենք էլ կարողանանք մարսենք, հասկանանք, որ դա Աստվածաշնչյան չէ։ Տեսեք, երբ որ ես շեշտում եմ նախասահմանություն, ես միշտ շեշտում եմ Աստվածաշնչյան նախասահմանության մասին պետք է խոսենք։ Այս հատվածը մեզ ներկայացնում է Աստվածաշնչյան նախասահմանությունը, որի հիմքում ընկած Աստծո գերբնական սերը և յուրահատուկ ընտրությունը։ Սրանք հենց այնպիսի բաներ չեն, սրանք դուք հիմա բարեր եք լսում, բայց այդ բարերը, եթե մենք բացենք նրա բովանդակությունը, ամիսներ կքաշի, դրանք շատ խորը վարդապետություն, այլ առաքյալը, եթե հիշում եք Եբրայեցի թղթում, Կորինթոսի թղթում, ասում չեմ կարողանում ձեր հետ կոշտ կերակուրով խոսել, չեմ կարողանում ձեր հետ հոգևորները, որպեսզի խոսել, որպեսզի ձեզ զորացնեմ, որտեղ դերտակավին կաթի կարոտ եք, ատամներ չունեք, միայն կաթ եք խմում, այսինքն դրա համար շատ կարևոր է, որ այս շաղկապը, որ մենք բերեցինք, հասցրեցինք, մեկ անգամ հասանք մինչև 8-րդ գլուխ, արդեն ինչի ես շեշտեցի կոշտ կերակուր է, բայց մենք ունենք բավարար պաշար, դա ունենք բավարար ատամներ այն մարսելու, և մեր ստամոքսը պատրաստ է։ Դրա համար արդեն մի քիչ կանադառնանք սան, ես նույնց եմ ասում, շեշտը ուզում եմ դնեմ, որպեսզի մենք ընկալենք, որտեղ ամեն անգամ, երբ որ մարդիկ լսում են նախասահմանության մասին, մարդկային ընկալումը, նրանք ասում են, հիմա կխոսեն Աստծո սուվերեն ընտրության մասին, և փրկված ես մի անգամ, փրկված ես հավիտյան։ Աստվածաշունչը չի ներկայացնում այդպիսի օղակներում նախասահմանությունը։ Աստվածաշնչյան նախասահմանության սկզբունքը դրված է նրա համար, որ անձը ինքնաքննությունով տեսնի ինքը Քրիստոսի մեջ է, թե չէ։ Ուշադիր լսեք նորից ինչ եմ ասում ես։ Նախասահմանությունը տրված չի, որ մարդը մտածի, ահա, փրկված ես, փրկված ես, մի անգամ ինչ ուզում ես արա, մեկա փրկված ես։ Նախասահմանության խորհուրդը դրա համար չի դրել Աստված։ Նախասահմանության սկզբունքը կոնցեպտ Աստվածաշնչում դրված է, որպեսզի ամեն հավատացյալ
իր անձը քննելով, այսինքն այդ աստվածաշնչյան սկզբունքի համաձայն իր անձը քննելով տեսնի ինքը Քրիստոսի մեջ է, ինքը հարատևում է մեղքի մեջ, թե հարատևում է սրբասման ընթացքի մեջ, որտեղ մեղքի մեջ հարատևողը ուղակի աստվածաշնչյան սկզբունքով ցույց է տալիս, որ ինքը Աստծո կողմից կանչված չի եղել, այսինքն որովհետև իրականում փրկության սկզբունքը, որը կամ փրկության ինդիկատորը, որը նախասահմանությունը բացահայտում է, այն կապված է մինչև վերջ հավատարի մնալու հետ, այսինքն մեր այս ընթացքի զարգացումը, որքանով եմ ես հարատևում սրբացման ընթացքի մեջ, որքանով որ ես չեմ հարատևում մեղքի մեջ, ցույց է տալի ես Քրիստոսի մեջ եմ, թե Քրիստոսից դուրս կրոնավոր անձ եմ։ Այսինքն նախասահմանության կոնցեպտը ավելի սնում եւ ամրացնում է մեր փրկության վստահությունը, որը առավել մեզ մղում է Քրիստոսի նմանվելու կամ սրբացման ընթացքի մեջ հաղթությունով անցնելու այդ ընթացքը։ Ինձ թվում է հասկանալի լավ, այսինքն նախասահմանության կոնցեպտը դրված չի եւ շատերը շրջանցում են չհասկանալով, թե ինչ են շրջանցում։ Երբ որ Աստված մի դոկտրին դնում է իր խոսքի մեջ, Աստված ակնկալում է, որ այդ խոսքին հավատալով պիտի արտադրանք տա ձեր կյանք, որը պիտի նպաստի Աստծուն փառավորելու համար։ Եթե մեկը շրջանցում է այս դոկտրինը, շրջանցում է այդ արտադրանքը։ Եվ ես ուղղակի խղճում եմ այդ անձանց, որոնք շրջանցում են նախասահմանության մասի խոսքը կամ խեղաթուրում են նախասահմանությունը։ Դրա համար ինչ ասեցի ես սկզբից, հիմա մի քիչ մեր խոսքը ավելի վերացվել է արդեն մի քիչ կարելի ասել ներածականի, բայց եկեք անդրադառնանք, որ երբ որ ես շեշտում եմ աստվածաշնչյան նախասահմանության մասին պիտի խոսեք, ի նկատի ունեմ, որ կա մարդկային փիլիսոփայությունից արտադրված կոնցեպտ հասկացողություն նախասահմանության, որը մարդիկ պին բռնած պահում են, եւ կա նաեւ նրանց երևակայություն, այսինքն մարդը այդպես պատկերացնում է նախասահմանությունը, բայց այն աստվածաշնչյան ճշմարտության հետ կապ չունի։ Եւ ես կփորձեմ պոկեմ, կփորձենք հիմա Աստծո հոգով, Աստծո խոսքի միջոցով փորձենք պոկենք այս մարդկային մոտեցումները եւ ավելի մեր նախասահմանության մասին հասկացողությունը աստվածաշնչյան լինի, պարզ լինի, մաքուր լինի, այսինքն մաքուրի նկատում ամբողջական աստվածաշնչյան լինի, որպեսզի մենք հասկանանք եւ այդ արտադրանքը մեր կյանք կա, որպեսզի մեր փրկության վստահության ամրությունը մեզ մղի, թույլ չտա, որպեսզի մենք ընկնենք անորոշությունների մեջ, հիասթափությունների, դեպրեսիաների, ստրեսների մեջ, մեր վարքի մեջ չարտահայտվի այս անորոշությունը, այլ ընդհակառակը Քրիստոսի նմանվելու մեջ մեզ զորացնի Աստված եւ փրկության վստահությունով տա մեր կյանք Քրիստոսի ուրախությունը։ Այսինքն երբ որ իմ կյանքը գալի Քրիստոսի ուրախություն, Քրիստոսի ուրախությունը կապված է հոր հետ հարաբերությունով, այսինքն աճենք հորը սիրելու մեջ, եւ եթե մենք աճում ենք հորը սիրելու մեջ, այդ սերը անպայման արտահայտվելու է հոր ստեղծագործությունը սիրելու կամ մյուս զավակներին սիրելու մեջ։ Սրանք շատ կարևոր սկզբունքներ են։ Ուրեմն տեսեք, եկեք ընթերցենք 29-30 համարները եւ մի փոքրիկ մենք կարադառնանք շահկապին։ Շահկապը ուղղակի մեզ կօգնի, թե ինչպես առաքյալը մտքերը զարգացնելով բերեց հասցրեց արդեն Աստծո ծրագրին, այսինքն նախասահմանության մասին խոսելու։ Ինչի համար առաքյալը առաջ քաշում ստեղծագործությունից առաջ Աստծո մտահղացումը։ Ինչի է ուզում, որ մենք դա իմանանք։ Սա ինչ որ մի կարևոր սկզբունք է, իհարկե։ Նայն ամբրացնելու է մեր փրկության վստահությունը, եւ մենք տեսնելու ենք, որ չկա որևէ մի բան, որ նրանց, որոնց Աստված սկզբում ճանաչել է, որոնց ճանաչելով նախասահմանել է, որոնց կանչել է, որոնց արդարացել եւ փառավորել է, չկա մի բան, որ այս հավիտենական շղթայից, կարելի ասել, մենք մի քիչ կանադառանք ասել, այն կոչվում է ոսկիա շղթա փրկագործության կամ սոտերիոլոգիայի ոսկիա շղթա, այն երբեք չի կարա խախտվի, չի բաժանվի, այսինքն չկա մի փուլ, որը կլինի, բայց երկրորդ փուլը չի լինի, որտեղ մեկը մյուսից է բխելու, եւ սա յուրահատուկ կերպով Աստված տալի, որպեսզի ամրացնի մեր փրկության վստահությունը, ինչի ուրախությունով պտուղ բերենք Աստծո համար։ Եկեք ընթերցենք 29:30 եւ անդրադառնանք խոսքին, նորից եմ ասում, մի քիչ կանադառանք շահկապին, որպեսզի կապը տեսնենք, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարնակից լինելու, որ նա անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ, եւ որոնց առաջուց սահմանեց, ուշադրի լսեք, այստեղ բանալի բառեր կա, եւ որոնց առաջուց սահմանեց, ուրեմն որ դուք տեսնեք, որ այստեղ մի կատեգորիայի մարդկանց մասին է խոսքը, մեկ խումբ մարդկանց մասին է, այստեղ տարբեր խմբեր չեն, եւ որոնց, այսինքն այդ խմբին, որոնց առաջուց սահմանեց, նրանց կանչեցել, հենց այդ խմբին կանչեց, ոչ ուրիշ խումբ։
Ասկան այստեղ չկա մի խումբ, որոնց Աստված նախասամանեց եւ մեկ այլ խմբի ուղակի կանչեց։ Իսկ մեկ այլ խմբի ուղակի արդարացրեց։ Մեկ այլ խմբի արդարացրեց, բայց այդ խմբին չմցրեց փառքը, այդ խումբը չփառավորվեց։ Այսինքն չկա, այստեղ խոսում ենք մեկ խումբ մարդկանց մասին եւ սա շղթա է, ոսկի է, փրկության շղթա է, կոչված Աստվածաբանության մեջ։ Սա ամենակարևոր սկզբունքն է, որ ուզում եմ տեսնել, մենք անդրադառնում ենք շատ խորը բաների, հիմա փորձենք ավելի ընթերցենք։ Եվ որոնց առաջուց սահմանեց, ասել բանալի բարձեք, որոնց նրանց, որոնց նրանց, եւ որոնց այ հենց նրանց, եւ որոնց այ հենց նրանց, այդ բանը միշտ կտեսնեք, եւ որոնց առաջուց սահմանեց, նրանց կանչեցել, եւ որոնց կանչեց, նրանց արդարացրեցել, եւ որոնց արդարացրեց, նրանց փառավորել արա, այսինքն մենք տեսնում ենք շղթան։ Սա մի խումբ մարդիկ են։ Հիշում եք Քրիստոսի խոսքերը. «Մի վախեցիր փոքրիկ հոտ»։ Այս փոքրիկ հոտը այդ շնորհքի մնացորդն է։ Ամբողջ մարդկության մեջ այդ շնորհքով փրկված անձինք են Քրիստոսի մեջ։ Աստված նախորոք ստեղծագործությունից առաջ որոշել է, մտահղացում է ունեցել, որ այդ փոքրիկ հոտը, այդ փոքրիկ խումբը մարդկային Քրիստոսի մեջ արդարանա եւ փառավորի Աստծուն։ Դա որոշել է Աստված եւ Աստված իր որոշումը կատարում է։ Ինչեմ ես հատուկ շեշտում սա, որովհետեւ մենք մի քիչ հետո կանրադառնանք ընդհանուր առմամբ աստոնախասահմանության կարևոր սկզբունքին, հիմքերին, կտեսնենք, որ նախասահմանություն բառի բովանդակության հիմքում ընկած չի Աստծո իմացությունը, այլ ընկած է Աստծո որոշումը, որտեվ կա այսպիսի սկզբունք. Աստված նախորոք իմացավ, հետո սահմանեց. Այսինքն այստեղ ուղղակի մենք տեսնում ենք Աստված ոչ թե որոշումը, այլ մարդու որոշումը գրանցումը։ Սա խեղաթուն Աստվածաշնչյան, սա սխալ կոնցեպտն է, որի մասին ես մի քիչ կանադառնամ։ Այսինքն մարդիկ այդպես պատկերացնում են, եւ դա գալիս է նրանից, որ մարդիկ փորձում են արհեստականորեն Աստծուն արդար հանել։ Աստված մեր արդարացնելու կարիքը չունի, Աստված արդար է հավիտենից, եւ Աստծո արդարությունը կապված է իր մտահղացումը իրականացնելու հետ։ Աստված ինչ ուզում է, նա էլ անում է, եւ ինչ անում է, հենց նա է կոչվում արդարություն, որտեվ Աստված ամեն բան ստեղծել է իր փառքի համար։ Տեսեք, շատ մարդնաս մոտ առաջանում է սկզբունքը, ինչ Աստված էգոիստ է, որ իր փառքն է որոշում։ Ոչ, եթե ես իմ փառքը փնտրեմ, ես էգոիստ եմ, ինչի՞, որտեվ ես փառք չունեմ, ես փորձում եմ փառք ինձ վերագրեմ, իսկ Աստված իրական փառք ունի։ Երբ որ Աստված իր փառքը ցույց է տալիս, դա իր կամքն է, եւ երբ որ Աստված իր փառքը ցույց է տալիս, դա իրականությունն է։ Այսինքն դա է կյանքը, դրա համար չի կարելի համեմատել, ասել, եթե ես իմ փառքը փնտրում եմ էգոիստ եմ, եթե Աստված իր փառքը փնտրում էգոիստ է, ոչ, դե Աստված իր փառքը չփնտրեն, ես չէի լինի, որտեղ ես իր փառքի համար եմ ստեղծված։ Մարդկությունը, ես ինչ որ մենք տեսնում ենք մեր շուրջը, իր փառքի համար է, դրա համար ինքը օգտագործում է ամեն բան իր փառքի համար։ Ուրեմն այստեղ կարևոր է ոչ թե Աստծուն հարմարացնենք մեզ եւ Աստծո միջոցով մեզ փառք փնտրենք, այլ ընդհակառակը մենք փառավորենք Աստծուն, եւ այդ կերպը, որ մենք կարժանանանք, այսինքն այդ կերպ մարդու արժանինքը այդ տեղը արտահայտում, այսինքն Աստծով մարդը արժեքավորվում, այսինքն այն անձը, ով Աստծո փառքից ընկած է, այն արժեքազրկված է որպես մարդ, այն մարդը, ում Աստված բարձրացրել է իր փառքի համար, արժեքավորել է նրան, այսինքն տվել է նրան այդ ֆունկցիոնալ դերը իր անունը փառավորելու։ Տեսեք, Աստված կարիք չունի փառավորվելու մարդու կողմից, Աստված ընդհանրապես որևէ մի բանի կարիք չունի, եթե Աստված կարիք ունենա, ինքը գդաթարի Աստված լինելուց, բայց Աստված այս ամենն արել է իր փառքի համար, եւ երբ որ մարդը Աստծուն փառավորում է, դա ուղղակի Աստծո կողմից շնորհք է տրված մարդու, ինձ թվում է ճիշտ ենք ընկալում, այսինքն սա մի բան չէ, որ Աստված կարիք ուներ, եթե ես չտամ, Աստված կմնա կարիքի մեջ, ոչ, ուղղակի դա Աստված իր շնորհքով ինձ ողորմել է, որպեսզի ես իրան փառավորեմ։ Սրանք շատ կարևոր կոնցեպտներ են, որ մենք տեսնենք Աստվածաշնչում, եթե մենք սա չտեսնենք, մենք ուրիշ Աստված կճանաչենք։ Սիրելիներ, հիմա եկեք անդրադառնանք, ուրեմն
Ընթերցեցին 29 եւ 30 համարները, հիմա եկեք մի փոքրիկ անդրադառնանք շահկապին, տեսեք, ես չեմ շտապի, մի գուցե մի քանի ձայնագրություններ կընդգրկի մեր այս սկզբունքը, բայց այստեղ մենք կարևոր 4 կարևոր այդ շղթայի մեջ կարևոր 4 կետեր ենք տեսնելու։ Այդ 4 կետերը ավելի ամբողջացնելու են նախասահմանությունը, մեզ ցույց են տալու ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք մարդու ազատ կամքի մասին, ինչքանով ենք հաշվի նստում մարդու մեղավոր բնությանը, այսինքն այդ մարդու ազատ կամքը, երբ որ մենք ասում ենք ազատ կամք, որտեղ է ինքը, որ օղակներում այն ազատ, մեղքի հակումի մեջ, թե մեղքի հակումից դուրս։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք, այսինքն այս 4 կարևոր շղթայի սկզբունքների մեջ, այս ամեն ինչին անդրադառնալու ենք, անդրադառնում ենք մարդու ազատ կամքին, խոսել ենք թե ազատություն հասկացողությունը ինչ նշանակ, որտեղ ազատությունը մի քանի կոնցեպտներ ունի, անդրադառնալու ենք սրան, եւ այս ամեն ինչով կամբողջանա արդեն ավելի մեր համար պատրաստ կլինի ուսումնասիրել 9-րդ գլուխը, արդեն 10-րդը, 11-ը եւ արդեն հետագա կիրառական հատվածները հռոմեացի թղթի, կտեսնենք ինչքանով Աստված մեզ զորացնում եւ ինչպես է մեզ մղում քրիստոնեական կյանքը ապրելու, այսինքն Քրիստոսի նմանվելով։ Տեսեք, որպեսզի անդրադառնանք շաղկապին, առաջին 5 գլուխներում ուղղակի առաքյալը ներկայացնում, այսինքն հռոմեացիս ընդհանուր թղթի գլխավոր նպատակը կարմիր գծով դա ճշմարիտ ավետարանը, մի քանի անգամ ես սա շեշտել եմ, այսինքն հռոմեացիս թուղթը, առաքյալը հռոմեացիս թղթով հռոմեացիներին ներկայացնում է, թե ինչ է նշանակում ավետարան, այսինքն ճշմարիտ ավետարան, որտեղ ինչ եմ ասում ճշմարիտ ավետարան, ինչ եմ ասում աստվածաշնչյան նախասահմանություն, որտեղ մարդկային մոտեցումներ ա կապել դրան, մենք պիտի զանազանենք, պոկենք այդ ամեն ինչը։ Ճշմարիտ ավետարանը ներկայացնելու համար առաքյալը առաջի 5 գլուխներում ցույցալ թե ինչպես է հավիտենական Աստվածը, Սուրբ Աստվածը արդարացնում մեղավոր մարդուն, առաջի 5 գլուխներում ներառյալ ընդգրկում է առաջի գլխում դնում է դատապարտության տակ բոլոր հեթանոս աշխարհը, երկրորդ գլխում դատապարտում է հրեաներին որպես բարոյական անձինք Աստծո օրենքից արտադրված որոշ արժեքներով, և արդեն 3-րդ գլխում առաքյալը դատապարտության տակ դնում բոլոր մարդկությանը։ Ինչի է դատապարտության տակ դնում, որպեսզի 4-րդ և 5-րդ գլուխներում առաջ քաշի միակ փրկության միջոցը, որը կազատի մարդուն այդ դատապարտությունից։ Այսինքն 4-րդ և 5-րդ գլուխներում, քանի որ առաքյալը, այսինքն տեսեք 5 գլուխներում ամբողջ 1-ից մինչև 5-րդ գլուխները առաքյալը ներկայացնում է, թե ինչպես Աստված արդարացնում մեղավոր մարդուն, առաջ քաշելով դատապարտությունը, 4-րդ 5-րդ գլուխներում առաջ քաշում Քրիստոսի անձը եւ Քրիստոսին հավատացողի վրա, ինչպես է Աստված համարում նրան արդար, ինչպես է Քրիստոսի արդարությունը գալիս այդ անձի վրա, այսինքն 4-5-րդ գլուխներում օգտագործելով կարևոր հեղինակային անձանց Դավիթին եւ Աբրահամին, արդեն 4-5-րդ գլուխներում առաքյալը սա ներկայացնում, 5-րդ գլուխում ներկայացնում ովքեր են մարդիկ Քրիստոսի մեջ, ովքեր են մարդիկ Ադամի մեջ, եւ հիմա արդեն 6 եւ 7-րդ գլուխները առաքյալը բուն մտքից մի քիչ շեղվում է, ինչի՞, որտեվ 5-րդ գլուխի 20 համարում պատասխանում է երկու հարցի, որը վերաբերվում է Աստծո շնորհքին եւ օրենքին։ Աստծո շնորհքին ինչ է, որտեվ երբ որ 5-րդ գլուխի 20 համարում առաքյալն ասում է եւ շնորհքը մեջ, հանցանքը մեջ ենք, որպեսզի օրենքը մեջ ենք, որ հանցանքը շատանա, որտեղ հանցանքը շատացավ, այնտեղ շնորհքը շատացավ, 6-րդ գլուխում պատասխանում է այս հարցին շնորհքի հետ կապված, արդ ինչ ասենք, մնանք մեղքի մեջ, որ շնորհքը շատանա, եւ առաքյալն ասում է քավլիցի, ոչ, չենք կարա մնանք, եւ հետաքրքիր է, որ առաքյալի պատասխանը կապված չի նրա հետ, որ եթե մնանք մեղքի մեջ, փրկությունը կկորցնենք, շատերը կուզենային, որ առաքյալը այսպես խոսեր, բայց առաքյալը այդպես չի խոսում, առաքյալը շնորհքը մեղքի մեջ մնալու չենք կարա մնալը ձևակերպում է, որ մենք չենք կարա, որտեղ մենք նոր բնություն ունենք, այսինքն մեր հին մարդը նրա հետ մահացել է Քրիստոսի հետ, որտեվ մինչ այդ ինքը ներկայացնում է, թե չգիտեք ասում է, որ մենք մի քանիսս Քրիստոսով մկրտվեցիք, ի նկատի ունի Քրիստոսի մեջ թաղել ջրային մկրտությունը, չի ասում է նրա մահվան հետ միացանք, այսինքն մեր հին մարդը մահացել է, իհարկե մեր հին մարդու սովորությունները դեռ կա, բայց մեր հին մարդը գոյություն չունի, այսինքն հավատացյալի մեջ չկա երկու անձ, հին մարդ եւ նոր մարդ, այնպես կա այսպիսի սխալ վարդապետություն, նաեւ մենք այս ամեն ինչ մասին խոսել ենք, չեմ ուզում նորից հետ գնանք, ուրեմն կա հին մարդու սովորություններ, որից պոկում, որից մաքրում Աստված այս սրբասպան ընթացքի մեջ մեզ Քրիստոսին նմանեցնելով, բայց այս միության մեջ մեր հին մարդը մահացել է եւ Քրիստոսի հետ հարություն ենք առել հոգեորովս, իսկ մենք նոր ստեղծված ենք, բայց այս նոր ստեղծվածը դեռ պիտի նորոգվի մտքով, հետագայում այդ միտքը պիտի վերածվի նրա կյանքի սկզբունքների, այսինքն Քրիստոսի սկզբունքների, եւ հետագայում այն պիտի վերածվի նրա վարքի։ Հիմա այս առումով
երբ որ խոսքը գնում է 6-րդ գլխի մասին, Արաքյալն ասում է, որ չենք կարա մնանք մեղքի մեջ, որովհետև մենք նոր ստեղծված ենք. 7-րդ գլխում Արաքյալն հարադառնում է Աստծո օրենքին, որտեղ ասում է, օրենքը մեջ ընկավ, որպեսզի հանցանքը շատանա եւ հարցեր առաջանում. Այսինքն, եթե մենք եթե օրենքը մեղքը շատացնում, ինչա օրենքը մեղք եւ Արաքյալն ասում է, չէ, պատճառը ոչ թե օրենքն է, այլ իմ մեղավոր բնությունը, որը գերիա մեղքի եւ մահվան օրենքի։ Այսինքն 7-րդ գլխում Արաքյալը պատասխանում այդ օրենքի հետ կապված հարցին եւ ասում է, խնդիրը օրենքը չի, խնդիրը իմ մեր մեղավոր բնությունն է կամ հոգեորապես մահացած լինելը։ Եվ արդեն 8-րդ գլխում Արաքյալը ցույց է տալի, թե ովքեր են Աստծո որդիները, որտեղ կյանքի հոգու օրենքը, այսինքն հրվելով 7-րդ գլխի այդ կրոնավոր անձի, ով պայքարում է մահկի եւ մահվան օրենքի հետ, բայց չի կարողանում, ի վերջո խոստովանում է, որ ինքը գերի է, 8-րդ գլխում ցույց է տալի, որ կյանքի հոգու օրենքը ազատում է Քրիստոսի մեջ եղողներին, այսինքն նրանք արդեն իշխանություն ունեն մեղքի եւ մահվան օրենքի վրա, որտեղ նրանց մեջ բնակվողը, այսինքն Աստծո հոգին, որը կոչված է կյանքի հոգու օրենք, ինչ ենք կոչում օրենք, հիշում եք, մենք այս մասին խոսել ենք, որտեվ մեղքի օրենք է շեշտում, այսինքն մի զորություն, որը մարդուն ձգած պահում է, հիմա ասում եմ կյանքի հոգու օրենք, որ այդ ձգողությունից քեզ ազատում է, որպեսզի ցույց տա, որ նրանք, որ դատապարտության մեջ չեն, այսինքն դատապարտությունից ազատված են Քրիստոսի մեջ եղածները, նրանց մեջ ներգործում է կյանքի հոգու օրենքը, եւ այս կյանքի հոգու օրենքն է, որպես Սուրբ Հոգի, որը կոչում է Քրիստոսի հոգի, որպեսզի պատկանենք Քրիստոսին, կոչում է որդեգնության հոգի, որով մենք ունենք Աստծո հետ նոր հարաբերություն, աղաղակում ենք Աբա Հայր։ Այսինքն այս ամեն ինչի արդյունքում Արաքյալը խոսեց նաև Քրիստոսի հետ միության հետ մեր նրա չարչարանքներին մասնակից լինելու, արդեն 10-րդ գլխում 8-րդ, ես տեսեք շաղկապը բերեցի, պեսի ցույց տամ ինչի մասին մենք խոսեցինք այս ամեն ինչ։ Եվ քանի որ Արաքյալը խոսում է չարչարանքների մասին, այդ չարչարանքները ներկայացնում է մեր Քրիստոսի հետ միացած լինել որպես, եվ այս չարչարանքներն անցնելու համար Արաքյալը առաջ քաշեց 3 կարևոր սկզբունք, որի մասին խորհել է, օգնում է, որպեսզի մենք այդ չարչարանքների ընթացք անցնենք։ Առաջինը, Արաքյալն ուզում էր, որ մենք հասկանանք եւ համեմատենք գալիք փառքը, որը գերազանցում է ներկա չարչարանքները։ Հիշում եք, մենք այս մասին խոսեցինք, ունեցան դրանում։ Երկրորդը, մեզ օգնության է գալի այդ չարչարանքների մեջ Սուրբ Հոգին, ով անբարբար հրաչանքով մեզ համար բարեխոս, այսինքն Սուրբ Հոգին հոր հետ խորհրդով դասավորում մեր կյանքի բոլոր պարագաները, որը ի վերջո մենք տեսնում ենք, որ ամեն բաները բարիի գործակից է, այդ բարին մենք մեր նախորդ ժառանգության մեջ տեսանք, որ նշանակում է Քրիստոսին նմանվել, որտեղ մենք նախասամանված ենք իր որդուն նմանվելու, այսինքն այս ամեն բաները բարի գործակից անելը կապված են Սուրբ Հոգին անբարբար հրաչանքով մեզ համար բարեխոսելով, իրան հոր հետ Սուրբ Հոգին մեր կյանքի բոլոր պարագաները դասավորում է, հերթականության մեջ դնում է իր նպատակի, նպատակը որն է, մեզ Քրիստոսին նմանեցնելու համար օգտագործում է ամեն բաները, ինչ որ ձեր շուրջը կատարվում է, հիշում եք նախորդ ձայնագրությունի մեջ, այսինքն ձեր կյանք չկա պատահական եկած մարդիկ, բոլորը Աստված օգտագործում է, ամեն ինչ, մեր շուրջը գտնվող պատերազմները, ամեն բան Աստված օգտագործում է մեզ Քրիստոսին նմանեցնելու համար, մեզ տալու Քրիստոսի կյանքի սկզբունքները, մեզ տալու Քրիստոսի հայացքը դեպի կյանք։ Հիմա սա երկրորդ, երրորդը մեզ օգնության է հասնում այս չարչարանքի ընթացքի մեջ Աստծո ծրագրի մասին խորհելը, այսինքն մենք երբ որ մտածում ենք Աստծո խորհրդի մասին, այսինքն երբ որ մենք հասկանում ենք, որ ամեն բանը դամար արկածում, բայց գիտենք, որ ամեն բաները, այս գիտենալը նաև մեզ ցույց է տալի, որ դա Աստծո ծրագիրն է, որ այս ամեն բաները ի վերջո մեզ պետք է Քրիստոսին նմանեցնի։ Սա երրորդ կարևոր կոնցեպտը, որը մեզ օգնում է, որի մասին խորհելը մեզ օգնում է, որպեսզի մենք անցնենք այս ընթացքը։ Եվ չորրորդ, մեր փրկության ապահովությունը հանդիսանում է չորրորդ կոնցեպտ, այսինքն հիմա Արաքյալն առաջ է քաշելու նախասամանության խորտը 29-ից 30 համարերում եւ մինչեւ ներառյալ 39, որտեղ Արաքյալը մեզ ներկայացնելու է մեր փրկության ապահովության սկզբունքը, որպեսզի ամրացնի մեր փրկության վստահությունը, այսինքն որպեսզի մենք այդ ընթացքը նույնպես կարողանանք հաղթանակով անցնել։ Սա չորրորդ կոնցեպտն է, որի մասին խորհելը կօգնի, որպեսզի մենք հաղթանակով անցնենք այս չարչարանքի ընթացքը։ Որն էլ սա, եկեք նորից հիշենք, մեր փրկության ապահովությունը, փրկության վստահության հաստատակամ լինելը, անփոփոխ լինելը։ Դրա համար Արաքյալը 29:30 համարերում, ես շեշտեցի, ներկայացնում է անխախտելի ոսկյա շղթան,
Եվ որոնց առաջուց սահմանեց, նրանց կանչեցել։ Եվ որոնց կանչեց, նրանց արդարացրեց։ Եվ որոնց արդարացրեց, նրանց փառավորել արա։ Հիմա տեսեք, կարևոր մի սկզբում։ Այս շղթայի մեջ չկա մեկ այլ կատեգորիա։ Այս շղթան ուղղակի մեզ ներկայացնում է մի խումբ մարդկանց, այսինքն այնպես չի, որ կան մարդիկ մի խումբ, որոնց Աստված ուղղակի կանչեց, բայց չարդարացրեց, եւ կա մի խումբ, որոնց արդարացրեց, բայց փառավոր չարեց։ Այսինքն այստեղ խոսքը վերաբերվում է, չկա մեկը, ում Աստված կանչելը, բայց չի արդարացրել, դա ման ինքնասում է, նրանց, որոնց կանչեց, այ նրանց հենց արդարացրեց։ Եվ չկա մեկը, որ արդարացրել է Աստված, բայց ի վերջո չստացվեց, որ այդ անձը մտնի Աստծո փառքը, ընկավ, փրկությունը կորցրեց, արդարությունը Քրիստոսի կորցրեց։ Չկա այդպիսի մեկը, այս շղթան ուղղակի ավելի մեզ զգուշացնում է, որ այդպես չմտածենք։ Հիմա նրանց, որոնց արդարացրեց, և որոնց արդարացրեց, նրանց էլ փառավոր արեց։ Այսինքն սա այդ մի խումբ մարդն է, այդ շնորհքի մնացորդն է։ Մենք շատ հարցերում խոսենք այս մասին, հիմա Քրիստոսը հիշում եք ինչ ախոսում։ Հայրը ասում է, հայր, որոնց որ դու ինձ տվեցի, ես նրանց բայց ես կան, նրանց, որոնց հայրը տվեց Քրիստոսին, Քրիստոսը բայց և նրանցից որևէ մեկը չկորավ, չխախտվեց այդ շղթան։ Եվ ուշադիր եղեք կարևոր սկզբունքի, ասում է, նրանք իմ ձայնը կլսեն և ինձ կհետևեն։ Եվ հետո ուշադիր նայեք, ասում է, ես ունեմ ուրիշ ոչխարներ էլ, արդեն ունեմ, ինքը ասում, գնալու եմ գտնեմ, ասում է, ունեմ, նրանց էլ կբերեմ, երբ որ ժամանակը կգա։ Տեսնում եք, սա հեթանոսների հետ է կապված արդեն, որտեղ Քրիստոսը խոսում է իսրայելացիներին։ Հիմա այսինքն մենք տեսնում ենք, սա Աստծո նախասահմանության ծրագիրն է, Աստծո որոշումն է հավիտենականությունից առաջ, և Աստված այն իրականացնելու է։ Դրա համար ասացի, մենք կանադարնանք նախասահմանության, և մի փոքր հավելվածով կխոսենք նաև նախախնամության մասին, որտեղ այն կնպաստի, որպեսզի մենք ավելի ամրանանք փրկության վստահության մեջ, որպեսզի անցնենք սեփական ընթացքը հաղթությունով։ Հաղթությունով անցնել նշանակում է անորոշության մեջ չգնանք։ Հիշում եք առաքյալը, առաջին Թեսալոնիկեցիից 4 գլխի 12 ամայից ասում է, չեմ ուզում, որ դուք տգետ լինեք ննջեցյալների վրա, ինչի որ չտրտմեք ինչպես ուրիշներ։ Այսինքն աշխարհի մարդիկ շատ բան չգիտեն, նրանց կյանքում կա տրտմություն, բայց մեր կյանքում տրտմություն չկա, ինչի որտեղ մենք շատ բան գիտենք Աստծո խոսքից։ Այսինքն Աստված, երբ որ մի ճշմարտություն մեզ հայտնում է, չի ուզում, որ մենք մնանք անորոշության մեջ, որ տրտմություն բերի Սատանան մեր կյանք։ Ուզում է, որ մենք ազատվենք այդ անորոշությունից, և մեր կյանք արտադրվի ուրախությունը Քրիստոսի մեջ, և այս կյանքից այս կյանքը վայելենք Քրիստոսի մեջ։ Այսինքն ինչ որ մեզ Աստված կտա, մեր վայելքը Քրիստոսն է սերներս։ Դրա համար ուղղակի շատ կարևոր սկզբունք է, որ մենք անադառնանք սրան։ Հիմա եկեք ավելի տեսնենք այս շղթայի մասին։ Եվ հիմա, քանի որ որևէ մեկ փուլում, որևէ մեկը չի կորչում, այսինքն խոսքը գնում է մեկ խմբի մասին, և այս խումբը հերթականությամբ մեկը մյուսից է բխում, և ճանաչելը, և սահմանելը, և կանչվելը, և արդարանալը, և փառավորվելը, մեկ խմբի մարդու մասին է, և այս փուլերից որևէ մեկում, որևէ մեկը չի կորչում, այս առումով առաքյալ ուղղակի մեզ ներկայացնում է սկզբնական խոսքը, երբ որ ինքն ասեց, հիմա դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսում եղորեն, ինչի դատապարտություն չկա, այս մարդկանց կյանքում կա արդարություն, և առաքյալ հիմա այս արդարությունը կապում է Աստծո հավիտենական նախասահմանության հետ, ասում է, հայրը սկզբից նախասահմանել է, որ ձեզ Քրիստոսի մեջ արդարացնելու է, Քրիստոսի մեջ, ոչ թե մեր բարի գործերով արդարանալու ենք, այլ Քրիստոսի մեջ մեզ արդարացնել է, որտեղ Քրիստոսը նույնպես աշխարհի ստեղծվելուց առաջ նախասահմանված անձն է, ու մեջ պիտի մենք արդարանանք։ Սա Աստծո ծրագիրն է հավիտենականության մտահղացումն հավիտենականությունից առաջ։ Հիմա տեսեք, կամ հավիտենականության մեջ, հիմա այս առումով, երբ որ անդրադառնում ենք սրան, ուղղակի առաքյալը այն 8-րդ գլխի ընդհանուր բովանդակությունը ներկայացնում է որպես Աստծո ծրագրի բաղադրիչ մասնիկ։ Այսինքն որ խոսքը գնում է Աստծո որդիների, նրանց կարևոր բնութագրի, որ նրանք Աստծուն սիրողներ են, առաքյալը սա ներկայացնում է, որ սա Աստծո ծրագիրն է եղել հավիտենականություն, և սա մեզ քաջալերում է, որ սա մեր ձեռքբերումը չի, սերներս,
նրանք, որոնք մտածում են, որ փրկությունը կարակորի, նրանք ամեն բան վերագրում են իրենց ձեռք բերման։ Նույնիսկ եթե ասում են շնորհքով փրկվեցինք, իրենց գործերով փորձում են իրենց Քրիստոսի մեջ պահել, բայց մենք Քրիստոսի մեջ մնում ենք, նույն աստծո շնորհքով, որով փրկություն ենք ձեռք բերել, որով Աստված մեզ փրկության մեջ ա բերել, նույն շնորհքը մեզ պահում է, նույն շնորհքը մեզ մացնելույա աստծո փառքը։ Դրա համար այդ շնորհքի կարևորագույն սկզբունքը մեզ Քրիստոսի նմանվելը, այսինքն եթե մեկը նախասահմանված ա, նա նաև նախասահմանված ա Քրիստոսին նմանվելու, Աստված սրա համար իր կյանքի բոլոր պարագաներն ա օգտագործելու, այսինքն չկա մեկը, որը խոսքը գնում ա նախասահմանությունով կանչվածության, բայց Քրիստոսին չի նմանվում, դրա համար մենք ասում ենք սա խեղաթուրում ա, այսինքն եթե մեկի կյանքում չկա Քրիստոսին նմանվելը, չկա կյանքի փոփոխություն, այն կրոնավոր անձ ա, սերնես, այն որը ճշմարտություն գիտի, բայց այն երբեք չի նշանակում, որ ինքը փրկություն ունի Քրիստոսի մեջ։ Շատ բան կարանք իմանանք, բայց եթե մեր կյանքում այդ իմացությունը չի ձևավորում կյանքի սկզբունքներ, չի նմանեստում Քրիստոսի, սա նշանակում է մենք կանչված չենք եղել։ Դրա համար հիշում եք Հիսուս Քրիստոսի խոսքերը, տեսեք, այստեղ մենք հիմա կարդալու ենք, ում որ սկզբից ճանաչեց, հիշում եք Քրիստոսն ինչ է ասում, ասում է, և շատերը կգան կմարգարյանը անսական են, կասեն Տեր չէ որ քանով, և ինչ կասեմ ես նրանց, հիշեք խոսքը Քրիստոսի, ես ձեզ չեմ ինչ ճանաչել, հիմա ասում է նրանց ում ճանաչեց, նրանց էլ, այստեղ ինչ ճանաչելու մասին է խոսքը, այ կանադառնանք սա, որտեվ չորս կարևոր մենք փուլ ենք նայելու, չորս կարևոր փուլ, որտեղ տեսնելու ենք նախասահմանությունը, տեսնելու ենք կանչելը, տեսնելու ենք արդարացնելը և փառավորելը, այս ամեն մի փուլին առանձին առանձին նայելու ենք, հասկանանք նրանց բովանդակության նշանը։ Հիմա երբ որ ես ասում եմ առաջին նախասահմանություն, շատերի մոտ հարց կառաջանա, արմեն իղբար, չէ որ էստեղ ասում եմ, և որոնց առաջուց սա, և 29 համար ասում եմ, և որոնց առաջուց ճանաչեց, հիմա տեսեք, սա շատ կարևոր է, որ մենք ընկալենք, որ այս ճանաչել բառը և սահմանել բառը մեկ բովանդակության մեջ են, ինչի, որտեղ շատերի մոտ կա այսպիսի խեղաթուրված ընկալում, և մինչ այդ ես ասացի, որ կա մարդկային կոնցեպտ նախասահմանության, նրանք ասում են Աստված պարզապես նայեց ապագան և տեսավ, որ այս անձը իր հոժար կամքով արձագանքելու է ավետարանի կոչին և Քրիստոսին հավատալու է, նորից ու շատ իրերեք, կա մարդկանց հասկաց, կա մարդկանց մարդկային կոնցեպտ նախասահմանության վերաբերյալ, որտեղ ուղղակի առաջ են քաշում կանուխ գիտենալը, կանխագիտությունով, սերներս, կանխագիտություն բառը և նախասահմանություն բառը նույն բառն է, նույն բովանդակությունն է, պարզապես մեր սխալ վարդապետությունը առանձնացնելով կանխագիտություն բառը տալիս է նրան այլ բովանդակություն, բայց ես կփորձեմ այդ սխալը շտկենք, տեսեք, եկեք ընթերցենք սա, որտեղ նրանց, որ առաջուց ճանաչեց, 29 համարը, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանքից ներող, մենք մի քիչ խոսել ենք նախորդ ձայնագրության մեջ այս ճանաչել բառի մասին, և մենք տեսել ենք, որ այն նշանակում է ընտրել բովանդակությունով, անդրադարձել ենք ծննդոց գրքին Աբրահամի կյանքի հետ կապված, անդրադարձել ենք ամովս մարգարեությանը, բայց մենք ավելի խորը կնայենք սա, ավելի համոզվելու ենք սրա մեջ, որ այս բառը ըստ կոնտեքստի չի նշանակում ուղղակի պրոգնոզիս, այսինքն Աստված ճանաչեց մի բան, դրա մասին չի, շատերի մոտ կա այս նախասահմանության, այս կանխագիտության սկզբունքը վարկած, մի քիչ դրա մասին խոսենք, եթե բավարար ժամանակ անցավ, արդեն կանադառնանք սա, սխալ կոնցեպտ է, որ մտածում են, որ Աստված կանուխ գիտեցավ, այսինքն սա նշանակում է Աստված ոչ թե նախորոք որոշում է, այլ Աստված ուղղակի նայում է, թե այս մարդը ինչ է որոշելու, և ուղղակի արձանագրում է այս մարդուն, այսինքն արձանագրեց, որ այս մարդը այսպես ասելու, դրա համար նախասահմանում է, ես հարց եմ ձեզ տալի, այս պարագայում խեղաթուրվում է նախասահմանություն բառի ամբողջ բովանդակությունը, եթե Աստված նախորոք տեսավ իր աստվածության մեջ, հիմա ապագան նայեց կամ որպես Աստված ինքը ամեն բանի ստեղծագործության, ինքը գիտի ով ինչ է անելու, սրանից ելնելով նոր նախասահմանումը, ուղղակի նախասահմանության խորհուրդը խեղաթրվում է, ինչ կարիք կա նախասահմանելու, եթե այս անձը այսպես և այնպես այո է ասելու, էլ ինչի պիտի նախասահմանեք, տեսնում եք, այսինքն այստեղ նախասահմանությունը դառնում է մի չեզոք, մի ոչ բովանդակային երևույթ, այսինքն ոչ, այսինքն շղթան կտրվում է ընդհանրապես, գոյություն չունի շղթավորի մեջ ժամանակ, պարզապես նախասահմանեց, հիմա նախասահմաներ, չնախասահմաներ, չէ՞ որ այն այո է ասելու, էլ խեք նախասահմանում, տեսնում եք, այսինքն նախասահմանություն բառը բովանդակազրկվեց, նորից եկեք, որպեսզի հասկանանք, ուշադիր եղեք,
Այսինքն եթե Աստված տեսնում է ապագայում, այսինքն եթե Աստված որպես իր աստվածության գերբնական իմացությունով տեսնում է, որ այս անձը ի վերջո արձագանքելու ավետեն եւ հավատալու է Քրիստոսին, եթե Աստված սա տեսնում է, այլ ինչի է նախասահմանում, հիմա նախասահմանի կամ չնախասահմանի, միևնույն է այս անձը այո ասելու է, այո, այդ դեպքում նախասահմանությունը դարձավ ավելորդ մի բան, դրա համար նախասահմանությունը երբեք չի նշանակում ըստ Աստվածաճի կամ ըստ այս հատվածի չի նշանակում կոնստատացիա ֆակտով կամ փաստի արձանագրում, այլ նախասահմանել նշանակում է նախորոք որոշել, ոչ թե նախորոք իմանալ, այլ նախորոք որոշել, այսինքն երբ որ մենք խոսում ենք կանխագիտության մասին, այս բառը երբեք չի խոսում այդ ճանաչողության մասին, այս բառը միշտ ներկայանում է որպես Աստված նրանց, որ առաջուց ընտրեց, նրանց էլ սահմանեց իր որդու պատկերի կերպանակից լինելու։ Եկեք ավելի խորանանք սա, տեսեք կարևոր սկզբունք, նախասահմանել կամ նախորոք ընտրել կամ ճանաչել հասկացողությունը ցույց է տալի, որ Աստված նախորոք որոշել, այս որոշումը առավել ցույց է տալի նաև Աստծո շնորհքի ներգործություն այս մարդկանց կյանքում, բայց երբ որ մենք խոսում ենք, որ այս մարդը իր հոժար կամքով այո է ասելու, մենք կտրում ենք Աստծո ներգործությունը այդ մարդու կյանքից, բայց եւ Աստուն դարձնում ենք քարտուղար, երկրորդական անձ, այսինքն պատմություն կերտողը չի հանդիսանում Աստված, այլ հանդիսանում է այդ չեզոք կամ անկախ ագենտը, մարդը, իր հոժար կամքով որոշումներ կայացնելով, այսինքն Աստծո ներգործության կարիք չկա, Աստծո շնորհքի կարիք չկա նրա փրկության հարցում, պարզապես Աստված դրված է, որպիսի տեսնի ապագան եւ տեսնի, եթե այս մարդ իր հոժար կամքով այո է ասելու, գրանցի եւ նրա անունը գրի, տեսնում եք խնդիրը որտեղ է, այսինքն այդ դեպքում գալի հասնում ենք մի սխալ կոնցեպտի, որտեղ կարանք ասենք, որ պատմությունը Աստված չի ղեկավարում եւ Աստված չի իսկում եւ Աստված չի ներգործում պատմության վրա, այլ մարդը ինքն է որոշում պատմությունը, իսկ Աստված մարդու որոշած ուղակի գրանցում է եւ մեզ հայտնում է, իսկ եթե Աստված ասում է այս անձը փրկվելու է, ուղակի տեսել է, որ այս անձը իր հոժար կամքով փրկվելու է, բայց ինքը մեզ ուղակի հայտնում է, որտեղ ինքը տեսավ միայն ապագան, բայց ինքը չի ներգործում ապագայի վրա, իսկ մի գուցե Աստծո արքայությունը չստացվի, որտեղ մենք ենք որոշողները, ոչ թե Աստված, դրա համար երբ որ դուք կանադանակ Եսայի 46-րդ գլխին, Աստված ասում է, ես ծրագրել եմ եւ ես անելու եմ, ես որոշել եմ եւ ես իրականացնել եմ, հետագայում ասում է, ես եմ ընտրել Իսրայելին եւ իմ փառքի համար պիտի անեմ այն, եւ մենք տեսնում ենք Իսրայելի այն փոքր մնացորդը, որ նաեւ մեր 11-րդ գլխում Հռոմեից առաքյալը խոսելու հետ ասում է, միթե Աստված դեն գցեց իր ժողովուրդը, ոչ, ասում է, եթե նույնիսկ ծովի ավազի չափ լինեն, մի շնորհքի մնացորդ համարան, որոնց Աստված ընտրել է եւ նրանց փրկելու է, այսինքն մենք պետք է հասկանանք այս սկզբունքը, սիրելիներ, որ ընդհանուր առմամբ խեղաթուրելով, այս առաջ քաշելով նախորոք ճանաչելը չկա, այստեղ ուղղակի դրա համար մենք խոսում ենք այս 4 փուլերի մասին, դրա համար շատերը մեզ կասեն, Արմեն իղբար, բայց այստեղ չէ որ 5 ասում են, նրանց ճանաչեց, հետո սահմանեց, ինչի չեն խոսում ճանաչելու մասին, որովհետեւ ճանաչել բառը նշանակում է նախասահմանել, ընտրությունով նախասահմանել, որոնց որ նրանց առաջուց ընտրեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերը, այսինքն այս ճանաչել բառը առավել ցույց է տալի ընտրություն, ընտրեց, այսինքն որոշեց նրանց փրկության համար, իր փառքի համար եւ նրանց կյանքում էլ ներգործելու է, եւ եթե մենք այն վերածում ենք ճանաչելը կանխագիտության, նախորոք ճանաչելու, այստեղ կտրում ենք Աստծո շնորհքի ներգործությունը, այսինքն շնորհքի կարիք չկա, որ այս մարդկանց կյանքում ներգործի, հլը մի բան էլ այդ մարդու կյանքի բոլոր պարագաները դասավորի, որպեսզի այդ մարդուն Քրիստոսին նմանեցնի, դրա կարիքը չկա, չէ որ այս մարդը այո է ասելու ինքն իր հոժար կամքով, տեսակ ուր է կանքասան, այսինքն այստեղ եթե մենք առադառնում ենք Աստված, ուղղակի մենք նրան աստվածությունից զրկում ենք, Աստված ոչ թե որոշում է, ոչ թե հսկում եւ ղեկավարում է պատմությունը, այսինքն երկրի վրա կյանքը, այլ ուղղակի ինչ որ կատարվում է ինքնըստինքյան, ուղղակի գրանցում է, բավականին ժամանակն անցավ, կփորձենք արդեն առաջի այս մեջ փուլի մեջ կխոսենք նախորոք սահմանել հասկացողության մասին, որտեղ շատ կարևոր կետեր կնենք, մի փոքր նաև կանադառնանք նախախնամության, որտեղ այն կարևոր է, որպեսզի տեսնենք, թե ինչպես է Աստված նաև ներգործում, այսինքն նախասահմանության սկզբունքում մենք ինչ ենք տեսնում, եւ որոնց առաջուց սահմանեց, նրանց կանչեց,
մենք կտեսնենք, թե ինչպես ընտրեց եւ այսինքն սահմանեց, որտեղ տեսեք արդեն 30 համարում չկա ճանաչելը։ Միանգամից ասում եմ, եւ որոնց առաջուց սահմանեց, չի ասում, որոնց ճանաչեց, հետո սահմանեց, ինքը սկզբից ասում, որոնց որ ընտրեց, այդ ընտրվածներին սահմանեց իր որդու պատկերին նմանացնելու, սահմանել բառը 29-ում, այն սահմանել, նախասահմանել որդու պատկերին նմանվել, եւ արդեն շղթան, որը 30-րդ համարում է սկսում, ասում է, որոնց որ առաջուց սահմանեց, ինչ է սահմանը, իր որդու պատկերին նմանվել, այ նրանց էլ արդարացնելու է, այ նրանց էլ կանչելու է աներողություն, եւ այ դրանց կանչածներին էլ արդարաց, չկա մեկի, որին կանչելու է, բայց չի արդարացնելու, այ ում որ կանչեց, ում որ ընտրել է, նրանց կանչելու է, նրանց արդարացնելու է եւ նրանց փառավորանալու, եւ այս փուլի մեջ որևիցե մեկը չի կորելու։ Ուղղակի մենք հիմա նայեցինք, որ կա մարդկային կոնցեպտ, որտեղ առաջ են քաշում աստուք կան խագիտությունը, աստված նախորդ տեսավ, հետո սահմանեց, կարիք չկա սերնել սահմանելու, եթե աստված տեսնում է, որ այս մարդը այո է ասելու իր օժարկամքով, էլքի պիտի սահմանի, իսկ այստեղ սահմանել բառը որոշում է, որ նրա կյանքում ներգործի, որպեսզի այս մարդուն կանչի եւ այս մարդուն Քրիստոսին նմանեցնի, սա ամբողջ մեր սկզբունքն է։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, կփորձենք արդեն մյուս ձայնագրություն, նորից եմ ասում, մենք չենք շտապի, կփորձենք ավելի դանդաղ ամեն մի հատվածի անդրադառնանք, մարդկային սխալ կոնցեպտներին անդրադառնանք, փորձենք նրանք մեր կյանքում նրանց սխալները տեսնենք, որպեսզի կարողանանք Աստծո նախասահմանություն խորհուրդ եւ նախախնամությունը Աստվածաշնչյան ունենանք, որպեսզի մեր կյանքը արտադրվի փրկության վստահություն։ Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։